Արարատ, լեգենդար համը, նոր լույսի ներքո։ Լեգենդար համադրությունը, նոր իմաստավորմամբ։ Լեգենդար կոնյակը, նոր ընթերցմամբ։ Արարատ, լեգենդար համի արդի մարմնավորումը։ Նաև նշվեց, որ պետք է ազգային անվտանգության ծառայության հակահետախուզական մարմին առանձնացվի, ազգային անվտանգության ծառայությունից և առանձին որպես մարմին գործվի։ Այս առումով կարծիքներ հնչեցին, որ արդեն իսկ ազգային անվտանգության ծառայությունը ունի այդ գործառույթը և ինչ նպատակ առանձնացնելու, հատկապես նշվում է, որ այն հատուկ է այսպես մեծ երկրներին։ Տեսեք, ոչ թե հակահետախուզական մարմին առանձնացվի, այլ հետախուզական մարմին առանձնացվի և ստեղծվի արտաքին հետախուզության ծառայություն։ Դա վատ գաղափար չէ, ընդհանուր էֆեկտիվության առումով դա վատ գաղափար չէ, բայց ես համոզված չեմ, որ այս իշխանությունները կկարողանան դա էֆեկտիվ իրագործել։ Այս մարդիկ անվտանգային համակարգից որևէ բան չեն հասկանում, դա ցույց տվեց այս վերջի 3 տարվա ժամանակահատվածը, հատկապես 44-օրյա պատերազմը և 44-օրյա պատերազմից հետո տեղի ունեցող իրադարձությունները։ Ես չեմ կարծում, որ սա առաջնահերթություն է և հենց հիմա պետք է ազգային անվտանգության ծառայությունից առանձնացվի արտաքին հետախուզական ծառայությունը։ Ինչու՞, որովհետև ազգային անվտանգության ծառայությունում կա օրինակ արխիվ։ Այդ արխիվը հիմա ուր է գնալու, արտաքին հետախուզական նոր ստեղծվելիք ծառայություն, թե մնալու է հին ազգային անվտանգության ծառայությունում։ Կան բազմաթիվ տեխնիկական վարչություններ արտաքին դիտումից, գաղտնալսումներից, հեռախոսային խոսակցությունների վերահսկում և այլ, և այսինքն Հայաստանի Հանրապետությունը այս փուլում արդյոք պատրաստ է այդքան ֆինանսական ծախսեր իրագործել, որպեսզի նույն ծառայությունները ստեղծի նաև, օրինակ, նոր ստեղծվելիք արտաքին հետախուզական ծառայությունում։ Ամենակարևորը տեղեկատվությունը, որ ասում եմ արխիվը, այդ հիմա ուր է գնալու, արտաքին հետախուզական ծառայություն, թե մնալու է, այսինքն շատ-շատ հարցեր կան, որոնց շուրջ պետք է աշխատել, իսկ ընդհանուր առմամբ հետագայի համար ինչ-որ մի փուլում, բայց ոչ դա կարճ ապագայի մասին չի խոսքը, պետք է առանձնացնել արտաքին հետախուզական ծառայությունը։